Հիշում եք 1996 թվականի ընտրություններին մի քանիսն ասում էին, որ եթե ընդդիմությունը 100% ձայն է ստանա, իշխանությունը չենք տալու։ Արդյոք նույնը չի Փաշինյանի արածը, որ դեռ տվյալները չհրապարակված ինքը իրեն հայտարարեց հաղթած։ Որովհետև կեղծել էր ինքն բան արել։ Մանդատը տարել, այն թղթերը տարավ ատեց բանի մեջ։ Մեշոկը մեջ ատեց, բան է ինքն էլ, որպես հսկիչ անտեղ։ Տարավ մեշոկով լցավ թղթերը արկղի մեջ, որ ձայն վերցնեն մեր ընդդիմությունը։ Ինչ ասեմ, էդ ուրիշ բան չէ։ Նա որքան շուտ հեռացնեն այդ ղեկավարությունից, այնքան հայ ժողովուրդ ապրելու են։ Չտվեց։ Մարդը չի տալի, այն մարդը աթոռը վրան մեղբ է, չի կարալ։ Այն իր աթոռը չի տա ոչ մեկին։ Մե մարդը եթե գիտի աթոռը թողեց, ռեշոտկայի մեջ է հայտնվելու, ոնց կարա թողել։ Դու կթողես։ Չես թողու, չէ՞։ Սաղ էդի մի կատյոլ է, էլի, Լևոն Տեր-Պետրոսյան, Նիկոլ Փաշինյան, ուզում եք ասեք Նիկոլը թազա է, Յաններից հին է, ավելի հին է, քան թե Քոչարյանն ու Սերժը։ Դե իր արդեն ձեռն ամեն ինչ չէ։ Զինվորականը, ոստիկանությունը, սաղ իրա ձեռն է, ոնց ուզում են, այնպես էլ անում։ Դե որ վլաստ իրա ձեռն է, ամեն ինչը կարա անի։